Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ես Արփիկ Քեստենյանն եմ, մեկ նորից հանդիպում ենք Hospice of Grace-ի տաղավարում, Պան Արմենյանի տաղավարում։ Հույսով եմ, որ բոլորդ լավ եք, առողջ եք եւ հույսով եմ, որ բոլորդ հետևում եք մեր հաղորդումներին եւ վստահ եմ, որ հետևում եք, որովհետեւ մենք ստանում ենք բավականին հեռախոսազանգեր եւ ես շնորհակալ եմ դրա համար եւ շատ ուրախ եմ, որ մենք կարողանում ենք հաղորդակցվենք իրարու հետ, ես տալով ձեզ իմ գիտելիքները առողջապահության մեջ, դա կլինի առողջապահության հետ կապված, դա կլինի Medi-Cal Medicare-ի հետ կապված, օրենքների հետ կապված եւ ինչպես նաեւ Hospice-ի եւ Hospice-ի ծառայությունների հետ կապված։ Ես երեք ստացա մի հեռախոսազանգ եւ շատ էի ուզում, որ ես այսօր խոսեմ այդ մասին։ Այդ հեռախոսազանգը մի կնոջից էր, որ այս կինը ինձ զանգահարեց շատ մտահոգված մի կին էր, որը քույր ուներ Երևանում, Հայաստանում եւ քույրը գտնվում էր շատ վատ վիճակում եւ նա հարցնում էր, եթե մենք կարող ենք արդյոք որևէ մի ծառայություն տալ Երևանում, Հայաստանում, որ կարողանանք օգնենք այդ կնոջը կամ եթե Երևանում, Հայաստանում կան ինչ-որ ծառայություններ, որ կարող են այդ կնոջը օգնել, որովհետև նրան այլևս տան մեջ ընտանիքը չի կարողանում պահել եւ նա գտնվում է ծանր վիճակում։ Գիտեք ինչ, ես ինչի ուզեցի, որ այսօր այս հեռախոսազանգը, որ ես ստացել էի, այս մասին ես խոսեի ձեր հետ, կարևորությունը այս հեռախոսազանգի, որ ես ստացա, ես մտածում էի, որ երբ որ մենք ապրում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ այս կառավարությունը մեծահասակներին, ավելի ճիշտ կարող եմ ասել, որ տվել է ամենալավագույնը առողջապահության հետ կապված ապահովագրական իմաստով, այդ Medi-Cal Medicare-ը, որ մեր մեծահասակները ունեն, որքան բախտավոր են, կարող եմ ասել, որ նրանք գտնվում են այստեղ եւ այս կառավարությունը նրանց իհարկե պահում է ձեռքերի վրա։ Եվ գալով մեր հայրենակցին, որը գտնվում է Հայաստանում, եւ տեսնում եք, որ ինչպեսի վիճակում են եւ ես կարծում եմ, որ ոչ մի ծառայությունից նրանք չեն կարող օգտվել, որովհետեւ օրենքները սարեր ձորեր կան այդ օրենքների մեջ եւ նպատակը ես սա որ ուզում եի ասեի, ես խնդրում եմ մեր հայրենակիցներին եւ սիրելի մեծահասակներ, ես խոսքս դիմում եմ ձեզ, որ ես միշտ խոսել եմ սրա մասին, որ դուք ձեր աչքի լույսի պես պահեք ձեր Medi-Cal եւ Medicare-ը եւ հասկանաք դրա կարևորությունը այս կյանքում։ Եվ ինչու՞ չէ, նաեւ նորից մենք հեռախոսազանգեր ենք ստանում մեծահասակներից, որ դիմում են ինձ, ասելով, որ Արփի ջան, իմ ես բժիշկի գնացի եւ ինձ ասացին, որ ես Medicare Part A, այսինքն նրանք չեն հասկանում դա Medicare Part A կամ B, ասում են, որ ես իմ Medicare-ի մեջ ծառայություններ կա, որ ես չեմ կարող ստանալ եւ Medicare-ը չի փակում շատ բաներ։ Եվ գալով դրան մենք հասկանում ենք, որ այդ անձերը, ովքեր որ ունեն Medi-Cal եւ Medicare, որոշ մարդկանց հետ կապերի մեջ լինելով, կարծում եմ, որ շահագործվել է նրանց Medicare-ը եւ կառավարությունը այսօր շատ գեղեցիկորեն մարդկանց, ովքեր որ ստանում են Medi-Cal Medicare, նրանց ինչ բենեֆիտներ որ ունեն, բենեֆիտների մեծամասնությունը, որը դա Medicare-ը ես ցանց առաջ խոսել եմ, ունի Part A եւ Part B, երկու մաս ունի A եւ B-ն։ Part A-ը վերցնում է եւ այդ անձը այլևս չի կարողանում օգտվել որևէ ծառայությունից եւ ծառայություններից առավել նրանք չեն կարող նույնիսկ հիվանդանոց գնալ եւ հիվանդանոցում նրանց չեն կարող բուժել կամ որևէ խնամք տալ։ Դրա համար ես խնդրում եմ ձեզ, որ շատ զգոն լինեք եւ ես հասկանալով, որ այսօր այդ պրոբլեմը մեր երևի հայերի մեջ դա շատ երևացող մի բան է, որովհետև շատերը խոսում են դրա մասին եւ մարդիկ կան այսօր մեր համայնքում, որ այցելում են այդ ծերահասակ ծերերի շենքերը կամ նրանց տները
եւ նրանց ինչ որ ուզում են նրանց Medi-Cal Medicare-ը վերցնեն եւ փոխարեն ինչ որ մի բան առաջարկեն նրանց։ Խնդրում եմ ձեզ, դուք մի ցածրացեք ձեզ այդ ինչ որ նրանք պետք է տան, դա ձեզ երբեք պետք չի, ձեզ ամենակարևորը ձեր առողջությունն է եւ ասված մի արածը, երբ որ դուք հայտնվեք այդ առողջական վատ վիճակում, հավատացեք, որ ձեր Medi-Cal Medicare-ը, ձեր Part A-ը, ձեր Part B-ին դες շատ կարևոր է, որ դուք կարողանաք ստանաք ամենալավագույն բենեֆիտները, որ այս կառավարությունը մեզ տվել է։ Ես հույսով եմ, որ մեր մեծահասակները այս մասին, երբ որ նրանք գալիս են իրար մոտ, սկսեն խոսելու, որ այո, Արփին խոսում է այս մասին, եւ խնդրում եմ, որ եթե մարդիկ կա, որ այսօր չեն լսում, սիրելի մեծահասակներ, ձեր ընկերուհիները կլինեն, ձեր բարեկամները կլինեն, խնդրում եմ, որ այս ինֆորմացիան դուք նրանց հետ փոխանցեք նրանց եւ ասեք այս խնդրի կարեւորությունը, որ ինչքան կարեւոր է։ Եվ նորից գալով Hospice-ին, Hospice-ի հետ կապված մենք սա հենց առաջ խոսել ենք նորից եւ շատ անգամ մենք չեմ ուզում ասեմ խնդիրներ, բայց կարևորագույն հարցերից մեկը, որ առաջանում է, երբ որ մարդկանց ընտանիքում մարդիկ հայտնվում են այս վիճակում, նրանք չեն կարողանում ընտանիքի անդամին տունը պահել, որովհետև ուրիշ խնդիրներ կա եւ այսքան հնարավորություն չունեն տանը պահելու եւ իհարկե ավելի նախընտրելի կլինի, որ այդ հիվանդը լինի իր տանը, ես կարծում եմ դա այդպես ավելի ճիշտ կլինի, բայց ցավոք սրտի հնարավորություններ կա, որ մարդիկ չեն կարողանում եւ այդ անձին պետք է տեղափոխեն կամ nursing home կամ տարբեր assisted living, որը նորից տուն է, բայց նրանք որ ուղղակի խնամում են այդ անձին եւ այդ ժամանակ նորից մարդիկ որոշումներ պետք է կայացնեն, բայց որոշումներից ամենակարևորը, որ ես կարծում եմ, որ ընտանիքում պետք է դա միասնական համաձայնություն լինի, որ նրանք հասկանան, թե եւ ամենաառաջինը պետք է հասկանան, թե հիվանդը ինչ է ուզում։ Ես կարծում եմ, որ հիվանդի իրավունքը կամ հիվանդը ինչ որ կուզեր, մենք դա պետք է հարգենք եւ երկրորդը մենք տեսնենք, թե մեզ համար դա ինչպես ճիշտ կլինի եւ փորձենք տեսնենք, եթե հիվանդին մենք կարող ենք տեղափոխել nursing home կամ կարող ենք տեղափոխել assisted living այդ տուները, ինչպես որ ասեցի ձեզ, որ հատուկ մարդիկ կա, որ խնամում են այդ հիվանդներին, բայց իհարկե nursing home գնալու ժամանակ դու գիտեք, որ nursing home, չգիտեմ, եթե շատերդ եղել եք, nursing home-ը դա կարծես մի փոքրիկ հիվանդանոց լինի, որտեղ որ տրվում է կառավարության կողմից ավելի բարձրագույն խնամք, դա լինում է skilled nursing, այսինքն բժշկական խնամք, իսկ assisted living-ը, որ մենք խոսում ենք, դա տներ են, որ այդ մարդիկ իրենք բժշկական խնամք չեն տալիս, ուղղակի խնամում են այդ անձին, մաքրում են, լողացնում են, կերակուր են պատրաստում եւ մոտը միշտ մարկա, որ նրան կարող է խնամել։ Այս երկու տարբերակները կան, որ շատերը այդ ժամանակ որոշումներ կայացնելու ժամանակ ես նրանց խորհուրդներ եմ տալիս, բայց նորից շատ հարցեր են առաջանում, օրինակ մենք մի հիվանդ ունեցանք, որ հիվանդի ընտանիքը, հիվանդի կինը ուզում էր իմանալ, երբ որ nursing home գնում են, արդյոք նրանց խնամակալը ինչ է լինում կամ թոշակի հետ կապված հարցեր կան, սրանք հարցեր են, որ մենք կարող ենք պատասխանել եւ ինչու՞ չէ nursing home-ի անձնակազմը, որով նրանք ունեն social worker-ներ, նրանք կարող են ձեզ նորից պատասխանել, բայց ես շատ համառոտ ձեզ ասեմ, երբ որ հիվանդը գնում է nursing home, այդ խնամակալը, որ ընտանիքի անդամը ստանում են, կառավարությունը տալիս է ընտանիքի որևէ մի անդամին, որ խնամեն այդ հիվանդին, այդ խնամակալը դուք այլևս չեք կարող առնել, որովհետև հիվանդը այլևս գտնվում է nursing home-ում։ Ինչպես որ հիվանդը գնում է հիվանդանոց, նրա խնամակալը կառավարությունը չի վճարում ձեզ, երբ որ նա գալիս է տուն։ Խնամակալը տալիս են այն ժամանակ, երբ որ հիվանդը տան մեջ է։
եւ դա ոչ մի կապ չունի hospice-ի հետ, շատերը դա շփոթում են, կարծելով որ երբ որ հիվանդը եկավ hospice ծառայության վրա, նրա խնամակալը թոշակը ոչ սիրելին են, ընդհակառակը, երբ որ մարդիկ hospice ծառայության վրա են լինում, մենք հատուկ նրանց նամակ ենք տալիս, ասելով որ այդ հիվանդը ծանր հիվանդ է եւ հիվանդին պետք է ժամերը ավելացվի։ Այդպիսի շատ հարցեր կան եւ մենք փորձում ենք որ բոլոր հարցերին պատասխանենք եւ ամենակարևորը որ փորձում ենք որ որևէ դեպքում երբ որ հիվանդները մեզ դիմում են եւ շնորհակալ ենք այդ մարդկանց ես խոնարհվում եմ բոլորի առջև, որովհետև այդ մարդիկ են մեզ դիմում, ովքեր որ իսկապես ուզում են որ մենք բարձր խնամք տամ, որոնց համար որ այդ ամենակարևորագույնն է, որ իրենց ընտանիքի անդամին մորը կլինի, հորը կլինի կամ որևէ մեկին, որ տան բարձրագույն խնամք։ Եվ դա էլ ինձ ավելի ուժ է տալիս, որ ես հաղորդակցում եմ այդպիսի մարդկանց հետ, համեմատած այն մարդկանց, երբ որ մարդիկ գալիս են եւ ինչ որ այդ ծառայության դիմաց ինչ որ բաներ են ուզում քեզանից։ Այդքանը hospice-ի մասին, իսկ մի շատ կարևորագույն բանի մասին ես կուզեի խոսել եւ խոսել եմ սրանից առաջ, դա Կուրսկի քաղցկեղի մասին էր։ Կուրսկի քաղցկեղը այսօր չգիտեմ ինչի, ես երևի օր չկա, որ ինչ հեռախոսազանգ չկա, որ ինչ որ իմ ծանոթներից մեկը ինձ զանգահարի կամ իմ բարեկամներից էլ եղան այո, որ diagnose եղան breast cancer-ով եւ դա շատ ինձ անհանգստացնում է եւ ինչու համար եւ ես ավելի փորձում եմ որ ավելի ես ինձ ինֆորմացվեմ այս breast cancer-ի համար, Կուրսկի քաղցկեղի համար, բայց մի բանը որ իհարկե ես շնորհակալ եմ իմ եղբորս Ջանին Հովիկին, որ իհարկե գիտեք որ իմ ընտանիքի մեջ կար breast cancer, իմ քույրս էր եւ երևի քույրս էր պատճառը, որ մենք այսօր մեր ընտանիքում շատ ինֆորմացված ենք եւ սերի բարեկամներ հավատացեք, դուք պետք չկա որ մարդ գնա համալսարաններ սովորի, որ լինի ինֆորմացված, դուք շատ հանգիստ այսօր մանավանդ ինտերնետի միջոցով այսօր այդքան ինֆորմացիա կա, որ մենք շատ գեղեցիկորեն կարող ենք մենք ինքս մեզ ինքնազարգացնել եւ կարողանանք մենք մեզ ինֆորմացված պահել, թե ինչ է կատարվում մեր շուրջը։ Կարևորագույնը ես անցյալ շոուերի ժամանակ ցույց տվել էինք մեկ մի կադր Dr. Jorge Fletcher-ի կատարմամբ, նա սեմինար էր, խոսում էր բժիշկների սեմինար էր, բայց այդ բժիշկների սեմինարը ես անցյալ անգամ տարբեր հաղորդում էր, այս անգամվանը ես նույնիսկ պետք է ցուցադրեմ դες տարբեր հաղորդում է, բայց կարծում եմ որ որևէ մի անձ լսելով, ովքեր որ հասկանում են անգլերեն, երիտասարդները կարծում եմ որ դուք շատ գեղեցիկորեն կարող եք հասկանալ, որովհետև նա խոսում է շատ գեղեցիկ անգլերեն եւ բառերը այդքան էլ դժվար չեն, ես վստահ եմ որ մենք այնքան խելացի ազգ ենք, որ մենք լսելով այս մարդուն մենք կարող ենք հասկանալ, թե նա ինչի մասին է խոսում։ Ես համառոտ ասեմ այս մասին, որ ամենակարևորագույնը այսօր Կուրսկի քաղցկեղի հետ կապված նա խոսում է, որ Կուրսկի քաղցկեղը առաջանում է, երբ որ մեր մարմնի մեջ մենք ունենք բացակայությունը այոդինի, այսինքն յոդի բացակայության պատճառով մարդիկ կանայք այսօր ունենում են breast cancer եւ շատ գեղեցիկորեն նա բացատրում էր, որ կանանց կուրսքերը այդքան շատ արագ են absorb-անում մեր շրջապատում եղող բոլոր թույները։ Դրա համար սիրելի տղամարդիկ, ես ձեզ խնդրում եմ, որ դուք ձեր կանանց մոտ երբեք սիգարետ չծխեք, որովհետև դուք չեք պատկերացնում, որ դուք ինչքանով կարող եք վնասել թե ձեր կնոջը եւ թե ձեր ընտանիքի անդամներին, թե դուք ունեք աղջիկ երեխա։ Ես խնդրում եմ ձեզ, դուք այս ինֆորմացիան, որ տալիս եմ ձեզ, մտածեք այս մասին եւ հասկացեք, որ ինչքան կարևոր է, որ այս մասին այոդինի պակասի հետևանքով առաջացող այս քաղցկեղի մասին։ Եվ նա ասում է, որ այոդինի յոդի պակասի ժամանակ կրծքում հայտնվում են սիստեր
Եվ այսօր կանայք բոլորն էլ գիտեն, երբ որ գնում են բժշկի, առաջին բանը երևի 5 կնոջի 4-ին ասում են, որ դուք կրծքի մեջ ունեք սիստեր։ Ուրեմն դրանից առաջանում են սիստեր եւ հետո նորից յոդի պակասից այդ սիստերը վերածվում են breast cancer, այսինքն վերածվում են cancerous սելերի։ Դա շատ սա մի բարդ մի բան չէ, որ հասկանանք, կարծում եմ, որ բոլորդ էլ կհասկանաք, եւ iodine-ը, յոդը, դա մի supplement է, mineral է, որ մեր մարմնի մեջ դա շատ կարեւոր է։ Եվ միայն նա չի խոսում breast cancer-ի հետ կապված, նա խոսում է նաեւ ovarian cancer-ի հետ կապված, եւ thyroid cancer-ի եւ տարբեր cancer-ների հետ։ Ես խնդրում եմ, որ դուք շատ մոտիկից դիտեք այս վիդեոն, որ ես պետք է ցուցադրեմ Dr. Fletcher-ի կողմից պատրաստված եւ այո, ինչու՞ չէ, նախ այս սեմինարը, որ դուք տեսնելու եք, նա խոսում է դա բժիշկների սեմինար է, ես ցույց եմ տալիս ձեզ բոլորիդ, գիտեմ, որ դուք շատերը բժիշկներ չեք, բայց դա երբեք էլ չի խանգարում, որ մարդիկ կարողանան հասկանան, թե ինչի մասին է խոսում այս մարդը։ Ես նաև խնդրում եմ բոլոր երիտասարդներին, որ եթե կարող են այս հաղորդումը նրանք share անեն իրենց Facebook-ի վրա եւ կամ տեքստով կամ որևէ email-ով ուղարկեն իրենց ընկերուհիներին, իրենց մայրիկներին, բոլորի հետ։ Իսկ սիրելի տատիկներ, պապիկներ, այո, ինչու՞ չէ, եթե դուք հիմա դիտում եք այս հաղորդումը, ես խնդրում եմ, որ դուք զանգահարեք ձեր թոռնիկներին, ձեր աղջիկներին, եւ ինչու՞ չէ, սիրելի երիտասարդներ, ես խնդրում եմ, որ դուք էլ դիտեք այս հաղորդումը եւ կարծում եմ, որ սա բավականին օգնություն կլինի ձեր կյանքում եւ ամենագեղեցիկ բանը, որ դա ինֆորմացված լինելն է եւ ես փորձում եմ, որ դա անեմ ձեզ։ Առողջություն ձեր բոլորին, կհանդիպենք։ Iodine has a interesting history. If you think about the 1800s, back in those days, we were giving patients mercury to treat their syphilis, gonorrhea. We were treating them with all sorts of poisons. We were given strychnine to try to help people with nausea and vomiting, etc. And into the midst of this jumps in the iodine. Now, during the wars of Napoleon, they discovered iodine in 1811. Within a few years, they were able to find out that the use of iodine was the first treatment that was able to prevent and also to treat people with goiters. And it was one single item used to treat a single disease, and it got rid of it. In today's world, the schizophrenia of medical care dictates and says that we give, many MDs, many endocrinologists, many GYNs, many pediatricians think that if we give iodine, that we literally cause a goiter. And so that medicine has forgotten its roots. Medical care has forgotten where this whole thing came from. That's interesting that in the Great Lakes region, across the northern United States, Portland, Washington State, California, these are all goiter belts. And people with goiters were very common. And studies that were done on goiters up in Switzerland and other locations showed that people with goiter had a higher incidence of thyroid cancer, breast cancer, stomach cancer, esophageal cancer, ovarian cancer, and endometrial cancer. When you're facing a patient with a goiter, you need to keep this list right at the top because these cancers will appear with people who have enlargement of the thyroid. In the 1900s, goiter was very prevalent in large numbers around the Great Lakes region. 40% of school-age children had goiter. It was a 1-to-1 relationship, one boy, one little girl. When the girls went into puberty, the ratio went from 1-to-1 to 1 in 6. One boy to every 6 girls in the high school years was developing a problem with goiter. In 1924 in Akron, Ohio,
56% of the population there had a goiter. This is true for Buffalo, Detroit, Chicago, Milwaukee, all these cities around the Great Lakes region, very common problem with goiter. In 1924, they did some experiments where they were giving about 9 milligrams of iodine per day to patients. And the goiter rate went way down. Because of that, the United States decided to add iodine to the salt. What's wrong with this picture? The United States Public Health Service, within the last probably year, has put out guidelines that say that over the next 10 years, we need to cut the salt intake in the population by 1/2. What do you think is going to happen? The goiter rate's going to climb. And then we have other problems that will develop because of that. We'll discuss that in a minute. Every cell in the body contains and utilizes iodine. The white blood cells cannot effectively guard against infection without adequate amounts of iodine. It's concentrated in the glandular systems. Thyroid gland contains the largest amount. And the thyroid, let's look at that statement right quick. The thyroid, for most of you in here, your thyroids contain about 3 to 9 milligrams of iodine. The thyroid can hold up to 50 milligrams of iodine, but the total body can hold 1,500 milligrams of iodine. So that the body can hold a lot more than what's inside the thyroid. The thyroid at its maximum can only pick up 50 milligrams. There are other tissues that have the ability to take on iodine. They include the breast, the salivary glands, the parotids, the pancreas, cerebrospinal fluid has the ability, the brain, the stomach, the skin, lacrimal glands. The absence of iodine in these tissues is a promoter of cancer. This is a mantra that all of you need to repeat daily. The absence of iodine is a promoter of cancer. So that, to give you an illustration, if you don't have iodine inside the skin, what do you think happens to the skin? You can't sweat. And many of you have met patients repeatedly who say, "Doctor, I go outside and I work out in my garden all day long and I'm hot as I can be and I don't sweat a lick." Patients who don't sweat are usually patients who have an iodine deficiency till proven otherwise. And once you put them on iodine, within a period of 3 or 4 weeks, all of a sudden they start sweating, and they're the happiest people you ever meet. I can sweat, you know. Now, I had one lady who was telling her son, "I can't sweat," and he was a doctor, and you know what his statement was? "Well, mother, it's okay. You don't need to sweat, because if you sweat, you get stinky." From the day she started complaining about that till 5 years later, she died of metastatic breast cancer. Okay? So just the fact that people don't sweat. In fact, I went to a cancer conference in Los Angeles, and I had close to 1,000 patients with cancer there. And I said, "How many of you have lost the ability to sweat?" Almost 1/4 of all the people there stood up and said, "I haven't been able to sweat since the day I developed my cancer." Well, they noticed, too, that they hadn't been sweating for quite a few years before that. Iodine in children. Iodine is essential for child growth and development of children. It is crucial for normal central nervous system development. And IQ is developed during the first 3 years of existence. Folks, in Japan, the average woman eats about 13.8 milligrams of iodine per day. If you give a pregnant woman a 12.5 milligram of iodine, like in Lugol solution or iodine tablets, that you can increase the next generation's IQ. We know from world studies
that if you give iodine during a pregnancy, the babies that come out are usually 20 to 30 points higher in IQ than their parents. We can influence the next generation for IQ by giving iodine to our pregnant women. A deficiency in iodine throughout the pregnancy can result in mental retardation and deafness. Iodine deficiency is the #1 source of mental retardation worldwide. Delayed physical and intellectual development develops. Mild deficiency of iodine in early fetal life will manifest later on as attention deficit disorder. ADD is iodine deficiency in early pregnancy. ADD is not associated with thyroxine levels at the time of birth. That is, if you check a mother's or a baby's TSH and T4 at the time of birth, their levels are normal. The crucial time for iodine exposure to the human brain is in the early, probably 12 weeks of pregnancy. And that's when most women are vomiting their guts out and eating a lot of soda crackers and not getting very much iodine. And iodine is crucial towards giving you, getting rid of ADD, and iodine is crucial throughout the whole pregnancy and for the first 3 years of life for a baby to have its IQ. The National Health and Nutrition Surveys from 1971 through 2000 showed that iodine levels in the United States declined 50% in the United States. During this time period, there was an increase in thyroid illness. Remember, if you don't have iodine, you can't make thyroid hormone.